Շատ սիրելի հայրենակիցներ, այսօր այս հայտարարությունը ես ցանկանում կատարել այսպես արագ տարածվող թագավարակի կամ կորոնավայրուսի առիթով։ Ինչպես տեղյակ եք, այսօր Հայաստանում Վեհապար Հայրապետի գլխավորությամբ եպիսկոպոսա ժողովը տեղի ունեցել և որոշումներ են կայացվել մի շարք։ Այստեղ ինքներս նաև ես խորհրդակցել եմ Անգլիայում գործող մեր քույր եկեղեցիների առաջնորդների հետ, նաև հեռախոսած զրույցներ եմ ունեցել Եվրոպայում ապրող մեր եկեղեցու առաջնորդների հետ, որպեսզի տեսնենք, թե ինչ քայլեր պիտի ձեռնարկենք, որ թե մեր հոգևոր խնամքը ապահովենք մեր ժողովրդի հանդեպ, ինչպես նաև կանխարգելենք կորոնավայրուսի տարածումը։ Հետևաբար մենք հետևյալ որոշումներն ենք կայացրել. Մինչև ավագ հինգշաբթի օրը, որ համընկնում է ապրիլ 9-ին, դադարեցնել շաբաթվա ընթացքին բոլոր ծիսական և ոչ ծիսական արարողությունները։ Իրաքնօրյա պատարակները մատուցել միայն Լոնդոնի երկու եկեղեցիներում, բայց առանց հավատացելոս մասնակցության։ Արարողությունները մենք կհեռարձակենք օնլայն ռեժիմով և ձեզանից նրանք, ովքեր որ ցանկություն կունենան կամ հնարավորություն ունեն, կարող են հետևել։ Ընդհանրապես այս օրերին մենք կփորձենք մեր հովական խնամքը տարածել, այս հնարավորությունն ունենք ինտերնետային սոցիալական ցանցերի միջոցով փորձել մեր պատգամը փոխանցել մեր հավատացյալներին, ուստի նրանց խնդրում ենք մնալ տանը և դուրս չկալ և հետևել այս արարողություններին ինտերնետի միջոցով, օնլայն ռեժիմով։ Նաև նրանք, ովքեր որ ծրագրավորել էին առաջիկայում պսակի կամ մկրտության արարողություններ կատարել մեր եկեղեցիներում, գոնե առաջիկա 1-1.5 ամիսների համար պիտի խնդրեի, որ կապնվեք ձեր հովի հետ կամ կապնվեք առաջնորդան այն վերագրանցելու կամ նոր ժամանակի տեղափոխելու համար, որով յուրաքանչյուրիս առողջությունը, անվտանգությունը առավել քան կարևոր է, քան մնացած իրողությունները։ Նաև պիտի խնդրեմ ձեզանից նրանք, հայն հավատացյալները և հատկապես մեծ ասակները, ովքեր որ հոգևոր խնամքի կամ հոգևոր զրույցի կարոտ կունենան, ցանկություն կունենան, ապա կարող են կապնվել առաջնորդարան կամ ձեր հովի հետ, և վստահեցնում եմ մեր հովիվները կայցելեն, կփորձեն հնարավորինս աջակցել ձեր հոգևոր խնամքը իրականացնելու համար, ընդհանուր մինչև բերելու ձեզ ձեր տները սուրբ հաղորդություն մատուցելու։ Հավելյալ նաև տեղեկացնում եմ, որ մեր համայնքային կառույցների հետ խորհրդակցել ենք և առաջիկայում կստեղծվի մի խումբ, որոնք կաջակցեն մեր ավագ երեց մեր համայնքի անդամներին, որոնց խորհուրդ է տրված մնալու տանը դուրս չգալու, նրանք, ովքեր որ անկախ չեն, օգնության կարիք ունեն, ապա նրանց օգնություն կցուցաբերվի։ Միանալով Վեհապար Հայրապետի կոչին, պիտի հրավիրեմ բոլորիդ, որ մարտի 18-ին երեկոյան բոլորս հավաքվենք անհատական աղոթքի օրը հռչակված աղոթելու, որպեսզի այս վիրուսը, այս աղտը, այս համաճարակը հնարավորինս արագ ավարտվի և մարդիկ վերադառնան իրենց բնական կյանքի ընթացներին։ Անհատապես յուրաքանչյուրիդ խնդրում եմ տանը աղոթել, որովհետև աղոթքի ուժը շատ զորավոր է և միասնական աղոթքով մենք կարող ենք հրաշքներ գործել։ Եղեք առողջ, մնացեք հաստատուն ձեր հավատքի մեջ և Աստված թող լինի բոլորիս պահապան։